Եվրասիական տնտեսական հանձնաժողովը հերքում է Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության տվյալները, նշելով, որ այս տարվա առաջին կիսամյակում հայ-ռուսական առևտուրը ոչ միայն չի աճել, այլև անկում է գրանցել։ Ընդ որում, այս տարվա անկումը ավելի մեծ է, քան նախորդ տարվա։ Ըստ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության 2016 թվականի հունվար-հունիսին հայ-ռուսական առևտուրը աճել է 12.4%-ով, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Մինչդեռ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի օրերս հրապարակած տվյալները փաստում են ճիշտ հակառակը։ Այս տարվա առաջին կիսամյակում 2015-ի առաջին կիսամյակի համեմատ Հայաստան-Ռուսաստան առևտուրը կրճատվել է 5.8%-ով։ ԵՏՄ տվյալներով հայ-ռուսական առևտուրը կրճատվել էր նաև անցած տարվա առաջին կիսամյակում 2014-ի առաջին 6 ամիսների համեմատ, սակայն անցած տարվա անկումը ավելի փոքր էր 4%։ Ռուսաստանը Հայաստանի ամենամեծ առևտրային գործընկեր պետությունն է։ 2016 թվականի առաջին կիսամյակում Մոսկվային է բաժին ասել հայաստանյան ողջ արտաքին առևտրի 26.4%-ը և այս պարագայում անհայտ է։ Ինչու են Հայաստանի նախկին վարչապետների Տիգրան Սարգսյանի ու Հովիկ Աբրահամյանի գլխավորած կառույցները արմատապես հակասող տվյալներ հայտնում հայ-ռուսական առևտրի վերաբերյալ։ Այս հարցերի պատասխանը փորձեցինք ստանալ Եվրասիական տնտեսական հանձնաժողովում Հայաստանը ներկայացնող Կարինե Մինասյանից։ Определенное замедление темпов экономического роста мы наблюдаем во всех странах Евразийского союза. Տեղյակ եք, որ իրավիճակն իրականում դյուրին չէ։ ԵՏՄ բոլոր երկրներում նկատում ենք տնտեսական աճի որոշակի դանդաղում առևտրաշրջանառության ընդհանուր կրճատում, սակայն միևնույն ժամանակ կարելի է խոսել դրական միտումների մասին, այսինքն ճգնաժամից հետո երկրներն աստիճանաբար վերականգնվում են և հատկապես ռուսաստանյան շուկայում նկատում ենք երրորդ երկրներից ներմուծված ապրանքների փոխարինում ԵՏՄ անդամ երկրներում արտադրված ապրանքներով, ներառյալ հայաստանյան ապրանքներով։ Հայաստանի պարագայում նկատում ենք արտահանման աճ, հատկապես Ռուսաստանի դաշնություն։ И прежде всего из Армении, потому что в Армении мы наблюдаем рост экспорта существенный именно в Российскую Федерацию. Անկում է ապրել ոչ միայն հայ-ռուսական առևտուրը։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի տվյալներով այս տարվա առաջին կիսամյակում 2015-ի նույն ժամանակահատվածի համեմատ անկում են ապրել ԵՏՄ բոլոր պետությունների առևտրաշրջանառությունները միության մյուս անդամների հետ, ընդհանուր առմամբ ողջ ԵՏՄ ներքին առևտուրը կրճատվել է 17%-ով։ Չնայած այս թվերին իր վարած կառավարության վերջին նիստում նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը խոսեց արտաքին առևտրի ոլորտում տպավորիչ հաջողությունների մասին։ Կարելի է փաստել, որ չնայած ներքին սպառման կրճատմանը Հայաստանի Հանրապետության վերջին 1.5 տարվա տնտեսական աճը ապահովվել է արտաքին առևտրի շնորհիվ։ Սա նշանակում է, որ ներքին սպառման պայմանավորված տնտեսական աճից մենք անցնում ենք որակապես նոր արտադրությամբ և արտանմամբ ուղղորդվող տնտեսական աճի։ Հայ ազգային կոնգրեսի անդամ տնտեսագետ Վահագն Խաչատրյանի խոսքով, ամեն անգամ, երբ Հայաստանի իշխանությունները խոսում են արտաքին առևտրի աճի մասին, կարելի է միայն զարմանալ, որովհետև նման աճի համար լուրջ պատճառներ չկան։ Պարզ ասեմ, զուտ տնտեսագիտորեն, որ նայում եք, այդ աճի հնարավորությունները պետք է չլիներ։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այն տնտեսական մոդելը, որով առաջնորդում էր Հայաստանի Հանրապետությունը մինչ այսօր, որի հիմնական շարժիչ ուժը դրսից եկող տրանսֆերներն էին, և այդ ներմուծումներ, այդ շրջանակներում մենք ունենք պրոբլեմներ, անկախ Եվրասիական նույնիսկ տնտեսական միության անդամակցությունից, այսինքն տրանսֆերները պակասել են, մարդկանց գնող ունակությունը նվազել է, դրան ավելացած Հայաստանի ներքին տնտեսական անհաջողությունները կամ տնտեսական ճգնաժամային կամ ստագնացիոն վիճակը, որոնք որևիցե ձևով չեն ապահովում ներդրումներ, նոր աշխատատեղեր, այսինքն բարեկեցության բարձրացում, մարդկանց եկամուտները ավելացում։